Կոռուպցիան շատ է սիրում թաքնվել ընտանիք պահելու գաղափարի տակ։ Շատ է սիրում։ Շատերը մտածում են, որ ես բյուջեից փող եմ գողանում, բայց ոչ, իրականում ես ուղղակի ընտանիքս եմ պահում։ Ես կաշառք չեմ վերցնում։ Ես միայն մտածում եմ ընտանիքիս ապագայի մասին։ Ընտանիքի խաթեր, զուտ հանուն ընտանիքի։ Փողերը տուր։ Թալանում ես ինձ, հա? Չէ, ուղղակի ընտանիք եմ փողում։